Մոլորակ լրատվականը շարունակում է աշխատել հատուկ ռեժիմով, ինչպես խոստացել է, ինգ այս թողարկմանը հատուկ անդրադառնում ենք Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում տեղի ունեցած բացառիկ համերգին։ Պահանջատիրության ձայնը հնչեցնում են Վանաձորի կամերային երգչախմբի ներկայացուցիչները, ում կնդիրներից էր նաև Հերմինե Յավրյանը։ թվական Հայոց ցեղասպանություն, 101 տարվա վաղեմության բիրողություն ու միլիոնուկես հայ նահատակ։ Այսօր Վանաձորի քաղաքապետարանի կամերային երգչախմբի երգերը, սակայն, լալահարած չեն։ Այո, հիշում ենք մեր ազգի զանգվածային սպանությունը, որ եղերն են կոչում, բայց եւ չենք ընկճվում, այլ հառնում ենք Փյունիկի պես հանուն պահանջատիրության ու արդար դատաստանի։ Լավը այն էր, որ այդտեղ լալահարաջ երգեր չէին հնչում, միայն ռեքվիեմներ չէին հնչում։ Ոնց կարող է լալկան երգեր լինեն, եթե այդ մարդիկ իրոք պայքարել են, կռիվ են տվել, եթե անգամ զոհված են կան մարդիկ և իրոք կան, դրանք այնպես չեն զոհվել լացլնելով, նրանք պայքարել են մինչև վերջի շունչը։ Դա մեր ազգին բնորոշ հատկություն է, հայրենասիրական, հույսի լույսի երգեր և հիշելու, remember, որ հիշում ենք մենք։ Մենք հիշեցնում ենք նաև աշխարհին, ավարայր դերձոր ու սարդարապատ տեսած ու վերապրած հայ ժողովուրդը կանգուն է իր պատմությամբ, իր մշակույթով, հավատով, մնայուն արժեքներով, ցանկացած պահի պատրաստ իր բազկով ու արյան գնով պաշտպանել հայրենի հողը, երկրի սահմաններն ու ազգի անվտանգությունը։ Այսօր էլ հայ ժողովրդի Մյուս Հանրապետության Արցախի սահմանը հսկող հայ զինվորը կամավորն ու պայմանագրային շարքայինից մինչև սպա հայրենասիրության նույն ոգով են ներշնչված։ Միջոցառումը նվիրվում էր նաև արյունոտ ապրիլի այս տարվա տված նահատակների հիշատակին։ Այս տարվա խորագրին ցավոք ավելացավ նաև ապրիլի 4-ը, և մենք որոշեցինք 2-ը 1 տեղ ընդհանուր մեր անմեղ զոհերի հիշատակը հիշենք և ցանկանանք բոլոր հայ ազգին խաղաղ երկինք։ Այսօր եսի իմ արդեն ծերունազարդ գլուխը խոնարում եմ այն տղաների առաջ, որոնք էլ չկան։ Այո, շատ ճաշակով էր ընդրված ծրագիրը, տղերքը, որ էլ չկան։ Այդ տղաները իրենց մահով ապացուցեցին, որ սահման քաջանց, զենք հյուրյանց, այդպես է, թողել ոչ մի մայր չկորցնի իր որդուն, չլինի պատերազմ, բայց մեր ժողովրդի ճակատագրում այդպես գնում է, և պատմության սխալները շարունակվում են այդպես, այո։ Thank you.
ապացույցներ այն բանի, որ ոչրի հարյուրամյա վաղեմությունը բնավ չի կարող կատարել հայրենիքի հանդեպ ունեցած մեր սերը, պարտավորություններն ու պահանջատիրությունը։ Ավելին, հայ ժողովուրդն ավելի պահանջատեր է դարձել իր կորուսյալ հայրենիքի նկատմամբ, անմեղ նահատակների արյան հատուցումն առնելու և, ինչպես բանաստեղծն է ասում, անցել են լռելու ժամանակները, հիմա էլ լռենք։ Կապուտիկյանը կասել, եղել է մի հին, մի հաշտ ժողովուրդ, սակայն եղել է աշխարհան հաշտ, եղել է ավեր, ավար, ավարայր և այլն, այսինքն մեր ժողովրդի բարարանում կա ավարայրվել բառը։ Վարայրից մինչև Սարդարաբատ մենք հաղթել ենք մերնելով ու հիմա ապացուցում ենք, որ պիտի մենք հաղթենք ապրելով։ Կամերայինի երկերում ամփոփված էին հայոց ազգի կենսասիրությունն ու խաղաղ ապրելու տենչը, կոտորածի վիշտն ու վերկանգնելու ուժը, ռազմիդաշտ գնալու անվախությունն ու հարատևությունը։ Մեծ եղերնի 101-րդ տարելիցի միլիոն ու կես սահմանի զոհված ու հերոսացած հարյուրավոր հայորդիներին նվիրված այս միջոցառումը ձոնվում էր հայ ժողովրդի տնավեր, բնավեր լաջերին, որոնք այլևս հետ չեն գա, որոնք ձուլվեցին երկնայիններին, որոնց հիշում ենք, ում համար և պահանջատեր ենք։ Եվ եթե 1915-ին ձյունը մաղեց մեր բաց գլխին, այսօր պետք է անցյալից դասեր քաղել։
Վերջում տպավորությունների մասին։ Միջոցառումը հուզեց եւ այս անգամ եւս կատարումը ամեն ինչ իր տեղում էր։ Շատ շնորհակալություն երգչախմբին եւ նրա ղեկավարին։ Հերմինե Ավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այսքան այս թողարկման համար հաջորդ թողարկումներում կանադառնանք այլ արարողությունների եւս մնացեք մեզ հետ։